մեր թանկարժեք անգին մեր անկախությունը, մենք որևիցե մեկին չենք կարող զիջել, այն էլ այսպես, այն էլ այս բռնազավթիչների միջոցով, եկել է մի պահ, որ նորից պետք է ոտքի կանգնենք և ազատենք մեր հայրենիքը բռնազավթիչներից, այդ թվում նաև գաղութացման գործընթացից։ Դուք ասացիք, նա գալիս է ոչ թե հավասարը հավասար, ի՞նչն է ձեզ հիմք տվել նման եզրակացությունների, որ օրինակ սերսակցիան շփվում է ոչ հավասարը հավասար։ Գիտեք, եթե տեղի է ունենում այնպիսի իրադարձություն, ինչպիսիներ սեպտեմբերի 3-ի հայտարարությունը, ապա ակնհայտ է, որ ստեղ հավասարը հավասարի հետ հարաբերությունների մասին խոսք լիներ չի կարող։ Եթե դու բանակցում ես շուրջ մի քանի տարի, 4 տարի, մի փաստաթղթի շուրջ, որը ենթադրում է այլ արժեքային համակարգ, որը ենթադրում է այլ տրամաբանություն, և մեկ օրվա մեջ որոշում ես կայացնում մեկ այլ արժեքային համակարգում ներգրավելու վերաբերյալ, իսկ այդ արժեքային համակարգը մենք տեսնում ենք անկախ նրանից, ով ինչպես կգնահատի, մենք հասկանում ենք, որ դա ավտորիտար ռեժիմների միասնություն է, որ տեսնում ենք, տեսեք, 1991 թվականից այս կողմ պարոն Նազարբայևը ղեկավարում է Ղազախստանի Հանրապետությունը, 94 թվականից առ այսօր պարոն Լուկաշենկոն է ղեկավարում Բելարուսիան, և 2000 թվականից այսօր պարոն Պուտինն է ղեկավարում Ռուսաստանի Դաշնությունը։ Սրանք ավտորիտար համակարգեր են, դեռ ավելին, ավելի տգեղ ավտորիտար համակարգեր են, որը ղեկավարվում է ըստ էության այն խորհրդային ԿԳԲ-ի ներկայացուցիչների կողմից, արդեն ակնհայտ և առանց որևիցե թաքցնելու կամ որևիցե քողարկման։ Հետևաբար նույն այդ համակարգը այսօր գործում է նաև այս նախին խորհրդային պետությունների տարածքում, և մենք որպես Հայաստանի Հանրապետություն, ես կարծում եմ, որ մեր տեղը հենց Հայաստանի Հանրապետությունում է, և եթե կան ոտնձգություններ, անկախ նրանց որ համակարգը դա կանի մեր նկատմամբ, մենք պետք է պայքարենք այդ ոտնձգությունների դեմ։